Սա քիշմիշ է, համարվում աշխարհում ամենաերկար գիլայով քիշմիշը։ Միաժամանակ քիշմիշների թագուհին է ամբողջ աշխարհում։ Ու դիմանում է մինուս 25 աստիճան ցրտերին, շատ բերքատու է, նայեք ինչքան ա բռնել սա։ Դեռ մի մասը քաղել եմ, երեկ մյուս օրը քաղել եմ, հանձնել։ Այսօր օգոստոսի 12-ն է։ Ամեն տարի օգոստոսի 10-ին սկսել է հասնել, այս տարի էլ է օգոստոսի 10-ին հասել։ Օգոստոսի 10-ից արդեն վաճառքը սկսել եմ։ Կտրեմ, նայեք մեջը։ Լրիվ մաքուր է։ Էն բոլորը պտղամիս է։ Նայեք, հեղուկը ոնց է թափում, նայեք, կատ-կատ ինչքան է թափում։ Սա ինձ շատ լավ չամիչ է լինում։ Եվ ձմեռն էլ խալաջենիկում պահվում է։ 5.8, 5.9։ Հիմա լուցկու տուփի վրա դնեմ։ Լուցկու տուփն է։ Սա սարքերի ինչ-որ բանաներ չի լինի։ Նայեք, որ լուցկու տուփի չափ է, լուցկու տուփը 5 սանտիմետր է։ Ուղիղ համընկնում է լուցկու տուփի չափին։ Ավատարը աճում է և բերք է տալի, արդեն 3-4 տարի է ուղարկել եմ Մարտունի, Վարդենիս, Պասարգեչար, Նոյեմբերյան։ Հիմա և շատ, շատ ուժեղ աճ ունի, միաժամանակ դիմանում է 25 աստիճան ցրտերին։